Բարև ձեզ, բարի երեկո ձեզ։ Ուզում եմ ասեմ ոնց եք, բայց գիտեմ ոնց եք, դրա համար չեմ ասում ոնց եք։ Շատ բարևներ ձեզ։ Բարի երեկո Սիլվա ջան, բարև ձեզ, մերսի որ միանում եք։ Բարև։ Ֆրեդի say hello. Շատ բարևներ ձեզ, մերսի որ միանում եք։ Ուզում եմ այսօրվա մասին խոսել ձեր բոլորի հետ։ Շնորհակալ եմ բոլոր, եթե կարող եք ինձ մեսեջներ մի ուղարկեք հիմա, մի անգամ միացնում եմ, կներեք, մոռացել եմ մեսեջները անջատեմ, լայվի ընթացքում տենց ոչ հաճելի ձայներ ա գալու, շատ բարևներ ձեզ, բարև, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր Բաղրամյանում էին, մի քանի ասպեկտներ կան, որոնց մասին ուզում եմ խոսել, Добрый вечер, շատ բարևներ ձեզ։ Այսօր այդ տխմար կենթանին փաստորեն մեր վրա սնայպերը լա բերել, մլիցեք ա բերել, ավելի շատ դա իր վախի չափման գործակիցն է։ Եվ ես զգում եմ, որ կարող է հնարավոր է լինի, որ այդ սնայպերները երևի հայեր էլ չլինեն, երբեք ոչ մի իշխանություն նման բան չի արել։ Այդ թավշա պրիդուրկները, այդ անասունները, մանավանդ իրենց շարքերում թուրք եթիմի ծնունդ բարբաջողլուն, որտենց ես դուս էր տալիս ԲԴԽ-ի նախագահի հասցեին, անասունի հայվան, որևէ ժամանակ, որևէ նախագահ, ում դեմ դու յանեմ եկել ես, իբր թե դարձել ես դիսիդենտ, իբր գրողուսև ջանդամ, հայազգի վրա սնայպերսկի վինտովկա չի պահել, եթիմի ծնունդ դասալիք շուն անասուն։ Այս բարերով գիտեք ինչ ենք խոսում, հարգելի 17 գումարած քաղաքակիրթ սահմանադրության նվիրյալներ, ձեր սահմանադրության նվիրվածությամբ եկել հասել ենք այս կետին։ Ու այսօր երբ որ իմ լսարանը, մեր լսարանը այստեղ, որոնցից շատերը միշտ գալիս են ցույցերի, այսօր մեկնաբանում էին այսօրվա երթը, թե այսօր ինչ է խոսվել, ինչ է կարել այս կոմենկոն, լավ լսեք, ընդդիմադիր գործիչներ, նրանք ովքեր այդ, որ սնզդայեմ ես լովը, վիդյա տամմադա, այդ այս տպավորություն եք թողնում, երկրորդ անգամ, երկրորդ կրուկ, ես կասե երորդ, չորորդ կրուկ, որովհետև այս լսարանի մարդիկ, չափահաս մարդիկ, գիտակից մարդիկ, բոլորը սկսեցին գրել, որ այս ինչի համար են մեզ տեղ հավաքել։ Դուք ասում եք, որ իբրև թե դուք իրան զրկեցիք ժողովրդի հենարանից, հետո շարունակում եք, որ պետքա գնաք մարզեր, որպեսի ժողովուրդը ով որ հմեք է նայում, գնաք իրանց համոզեք, որ սենց չի նենց է, ինչա թե դուք հանդիպել եք Արմեն Սարգսյանին, որը ինչ որ խոսք է տվել, ու ինչ որ բան կարող է անի։ Հիմա ով է ստեղ պրիդուրակ, դուք ինքը թե մենք։ Դուք ինչ եք մեզնից ուզում կոնկրետ։ Ես խնդրում եմ բոլորիդ հիմա կոմենտներում գրեք, դուք ոնց եք ուզում տեսնեք, դուք պատրաստ եք դուս գա կանգնեք, որովհետև կա կոնկրետ գործողություն, թե գնալու ենք ամեն օր Աստված գիտի քանի օր կանգնենք, որովհետև իրանց թվում է, որ ինչ որ մեկը պետքա սենց իր խոդով չգիտեմ ինչ անի։ Ինքը ունի մի հատ հենարան, որի անունը Գրզոյ է, ու Գրզոն իրան լակած, բայց օյախ պահելու գլխավոր սպոնսորն է։ Լևոնի շուն հայվանն է, Արմեն Սարգսյանը նույն թայֆից է, կոկոլն ու կոկոլի կնիկ եկելը, այդ սաղ եթիմությունը, որը հաչում էր այսօր, որ Ջահանգիրյան բերի իշխանության եւ այլն, իրան պահում է իշխանության, որովհետեւ սաղ լևոնական եթիմներ են, որոնք թուրքի տակ են ուզում պարկասնեն Հայաստանը, ՆԱՏՕ-ի տակ, դուք ում կողմից եք։ Դուք այս քեֆին ում կողմից եք, բարեկամ, Հարսի կողմից եք, Փեսու կողմից եք, ով եք դուք։ Այդ ինչ խոսելա ձևա։ Այդ ինչ պահվածք է, այդ ինչ նախընտրական քարոզարշավ է։ Երեխեք մեկը Նարինե Ավանեսյանին կարեք ասեք, ինձ մեսեջ չգրի հիմա, երևի դրոցնում է հեռախոսը։
Գեղամ ջան, այդ որ տենց խոսում ասում ես, որ ով որ ասում է, որ գնան կտրուկ քայլերի, նա եսասեր է եւ չգիտեմ ինչ նպատակներ է, հետապնդում եւ նույն ժամանակ դուք գնում եք բանակցելու, այս 5000-ից ավել է իրականում, չէ, 7000-ից 10000 են հիմա ասում, չէ, այդքան զոհեր ունենք, չէ։ Այս զոհերի գլխին սարքելուց հետո նոյեմբերի 9-ին այդ ապուշությունը որ ստորագրվել է, այդ եկա եթիմը, որը վերը անգած նախագահականում որը 3 տարի է ձեր քթներից ֆրծրած ինչ ասես, ինչ օին ասես չբերեց մեր երկրի վրա։ Դուք իր հետ խոսում եք իրան հարգելով որպես պարոն նախագահ, դուք գնացել եք իրան մերսի ասել եք այն անցած անգամվա իր ապուշության համար։ Հետո մենք ասացինք, որ չի կարելի ասել մերսի մի բանի համար, that is overdue, ինքը վաղուց դա պետք է արած լիներ։ Այսօր խոսքերներդ փոխում եք, բայց մոտը գնացել եք։ Ինչ եք ստացել։ Խոստում եք ստացել։ Խոստում, որը ընդունելի է նաև տադիի համար։ Her Majesty-ի համար ընդունելի խոստում պետք է լինի։ Դուք ձեր արևին շուստրյակ եք, то есть մենք ազգային զարթոնքի հողի վրա դուք ձեր բանը կամա մեզ տանում եք, բա։ ՆԱՏՕ-ի տակ եք տանում։ Մի հատ գրեք էլ ձեր կարծիքը ստեղ։ Բոլորիդ խնդրում եմ գրեք ով է կողմ, ինչպիսի գործողությունների օրակարգի։ Այստեղ կան կրված մարդիկ հենց հիմա իմ լսարանում, կան շատ լավ, այսպես հետաքրքիր անձնավորություններ, կրված են բոլոր առումներով, որ ոչ մեկ չասի, որ ես ինչ որ մեկին հրահարում եմ, չգիտեմ ինչ։ Իմенно կրված մարդիկ, որ այս ամեն ինչը հասկանում են ու հասկանում են պետությունը ինչ է։ Իրանք գլխից թռած բաներ չեն ասում, Գեղամ ջան։ Ու դու եկել կանգնել ես բեմի վրա, ու դու ասում ես մենք պետք է տարբերենք, պետք է ինչ ասեցիր, հա, պետք է արկածախնդիր մարդը տարբերվի հեղափոխականից։ Հիմա դուք 2018-ին որ ես եթիմին բերիք մեր գլխին։ Դուք արկածախնդիր եք, թե հեղափոխական եք։ Նոյեմբերի 9-ին որ ես թողեցիք, արկածախնդիր եք, թե հեղափոխական եք։ Եվ որ Շուշին տվեց, արկածախնդիր եք, թե հեղափոխական եք։ Սեպտեմբերի 27-ից առաջ արկածախնդիր եք, թե հեղափոխական եք։ Տավուշյան դեպքերից առաջ արկածախնդիր եք, թե հեղափոխական եք։ То есть 3 տարի դուք չկարողացաք իրար գլխի գալ, հիմա Ալյանım իրար գլխի եք բերել, մեզ էլ հաթաթա եք տալի, թե ով է հեղափոխականը, ով արկածախնդիրը։ Ու դուք էլ քաղաքակիրթն եք, յանում դուք հանգիստ ձենով կարում եք վճռական խոսալ, հեսա մի հատ կբոռակ այդտեղ, մի հատ պարլամենտում նայում եք, պարլամենտում այդ ժամանակ ինչ լեզվով ոնց ինչի մասին են խոսում։ Ես ձեր հոխորտոցները լսել եմ, երբ որ Արցախի գեներալիտետի գլուխը կերան, հետո Արցախի քաղաքական իշխանության գլուխը կերան, ու հետո Արցախի մաման են բանից եղավ, ազգինն էլ հետը։ Ու այդ ամեն ինչի ակունքներում նստած է եղել Ջաբադահատ Արմեն Սարգսյանը։ Դուք ինձ ուզում եք ասեք, այս անգամ ինքը ուրիշ բան է անելու։ Ես ձեզ հավատամ, իրան հավատամ, ձեր ինչին հավատամ, եթե դուք ինձ հավատալու փողոց չեք տվել։ Դուք ինձ փաստացի այսքան բան չեք տվել, որ ես ձեզ հավատամ։ Գեշտաբը ոչ թե ձեր կողքն է եկել, որովհետև դուք գնացիք, համոզեցիք, այլ որովհետև Զանգել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գենշտաբի պետ Գերասիմովը, ասել է Իսկանդարը կմտնի ձեր համապատասխան տեղի, եթե հենց հիմա գործողություն չանեք։ Ռուսների վրից եք թռնում հիմա։ Ինչով եք զբաղված։ Ասում եք այսքան 100,000 մարդ գա միանա, այդ մարդիկ որ միանան, ուզում են ու փնտրում են, ուզում են։ Ոչ մեկի դուր չի գալիս ամեն առավոտ արտանալ ու տեսնել ինչպես են նսեմացնում իրանց երկիրը։ Ինձ կոնկրետ դուր չի գալիս։ Իմ մոտ արդեն դեպրեսիա է, ես որ տեսնում եմ Իրանն ու Իսրայելը իրար ինչ ռազմերի, ինչ տեսակի պատասխաններով են իրար հետ խոսում, ես հասկանում եմ, որ չկա Հայաստան կոչված տարածաշրջանում։ Ես որ տեսնում եմ թուրքերը մեր մասին ինչպես են խոսում, ես որ տեսնում եմ ոնց է Ալիևը մեր սաղի վրա ղժում, ես գիտեմ, որ իմ երկիրի չկա։ Դուք կանգնում եք բեմի վրա ու կոկոլավարի մեզ եք հաթաթա տալիս, որ մեր կարծիքը այդքան էլ ճիշտ չի, որ դուք այդպես 17-ով գնացիք Արմենի մոտ նստեցիք, այն մի անգամ ինքը խոստում էր տվել, ճիշտն ասած բան, հետո կոկոլիկը իրան սպառնաց, որ իրան կարողա տենց հանի նախագահի պաշտոնից, oh my god, а вы же этого не хотите, вы же хотите все по законодательству, все по конституции, բանսս բաներ եք անում, արա։ Այս ամեն ինչն է սահմանադրական։ Եռաբլուրի որ շիրի մնա սահմանադրությանը համաձայն։ Կամ այդ սաղ Նիկոլն արել, դուք չեք արել։ Հարցնում եմ ձեզ 2018-ին դուք արկածախնդիր եք, թե հեղափոխական եք, մինչև ուրիշի վրա լեկցիա կարդալ, ու ինչ եք լեկցիայի տոն ընդունում։ Այդ ինչ խոսալու ձև է։ Դուք ձեր ասացին հավատում եք, ես ընդ նախընտրական քարոզ եմ տենում, ներվերից վրա ազդում է, համազգային զարթոնքը,
Вообще կապ չունի ձեր նախընտրական եթիմությունների վրա։ Մեզ չի հետաքրքրում, ձեզնից ով ինչ պաշտոն է ուզում, ձեզնից որ կուսակցությունը քանի աթոռ է ուզում։ Մեզ вообще չի հետաքրքրում, հասկանում եք դուք դա, դուք կարաք դա հասկանաք։ Ու կարաք համադայություն չանեք։ Ասելիք ունեք, այդ ասելիքի հետևից գործ պետք է լինի։ Ո՞նց է Էրդողանը ասում է գալի եմ Արցախը ինձ նով անեմ։ Գալի անում է։ Հետո էլ ասում է գալի եմ Սյունիքը ինձ նով անեմ։ Գալիս է որ անի։ Հետո Երևանն է իրանով անելու։ Գալիս է ու անում է։ Դուք ինչ եք ասում որ հետո գնում ու անում եք։ Գնալու եք շրջաններ։ Որ ինչ անեք, ում անեք։ Միակողմանի երթևեկությունը Կոկոլնա հաթաթա տալի իրան պետք է լսենք, հետո դուք եք հաթաթա տալի, ձեզ պետք է լսենք, բա մեզ ով է լսելու։ Ամբողջ Երևանը կթափվի դրա մաման են բանից անելու, ինչի չեք անում։ Ու ցիվիլ ձև, եթե 100 անգամ, 1000 անգամ ցույց եմ տվել, Ղրղզստանի կադրերն եմ ցույց տվել։ Ժողովուրդը կանգնում է ոչ միտեղ չի գնում, փակում է բոլոր կառավարական մուտքերը, մեկ էլ ձեզ հիշացնեմ, ձեր ասելով դուք այսօր իբր թե այնտեղ հավաքվել եք, որ թույլ չտաք, որ նա մտնի ազգային ժողով, բայց նա մտավ ազգային ժողով, այդ ո՞նց եք փակել, որ մտավ ազգային ժողով։ Ինչի պետք է գնա ազգային ժողով։ Ու գաք ու պատմեք, որ հիմա այդ ուսապարկերը կհասկանան վերջապես ինչ է կատարվում, նրանք դուրս կգան չգիտեմ ինչի տակից, եւ նրանք կքվեարկեն գրողոսև ցավի օկտին, չգիտեմ ինչ կանեն, որից հետո նրանից կհեռանա այն մյուս հենարանը, այն միջև այդ ու իրավաբաններին եք բաց թողել։ Երեք ասում եք ազգ բանակ ենք, այսօր հենց եք ասում եք ազգ իրավաբան ենք։ Բանակ պրծ, ազգ բանակ վсё, բանակը պետք է նստի։ Ու դուք բանակին պաշտպանում եք մեզնից, իմ նման մարդկանցից եք պաշտպանում։ Մի ասեք, որ բանակը գնա մի բան անի, oh my god, ընդեղ էլ են նեղանում։ Դուք մեռակ 4 ամիսը մեզնից նեղանում եք, բանակն էլ է նեղած կոտ դարել։ Ոնց խոսանք ձեր հետ, որ չնեղանաք երեխեք։ Այդ ինչ հաշվարկներ եք արել։ Կոկոլը չլինի, են ձեր մյուս քաղաքական ապանյենտները ձեր արևին, ում դեմ դուրս եք եկել արկածախնդրորեն 2018-ին դմդմփուել գոռացիք, այս եզի տղունը բերիկ իշխանության, այս հայվան լարին, իր գրզոներով, իր լֆիկներով, ու վեժները չէր։ Հիմա նույն ձևի ձյաձերից եք հաշիվ մաքրում երեխեք, որ դուք նստեք աթոռներին, ձերն անելու աթոռները, ձյաձերը ինքնաբավ մարդիկ են, աթոռի մեռած չեն, պրոստե ձեր վդերին որ նայում, ես չեմ ջոգում, որ դուք կարաք թուրքի հախից գաք, են բանակ ցավարի, ճիշտ ձևի, գեոպոլիտիկա, բան ոչ թե տենց բեմը կանգնայ, կտենց մեր վրա գոռակ, թե ով արկածախնդիր, ով հեղափոխական, ես եմ հեղափոխական, ձեր երեսին եմ ասում, вы ни черта не հեղափոխականի, օրանդ է հեղափոխական։ Եկա անդիմադիր ուժեր այդքան մարդկանցով, այս 3 տարվա մեջ չկարացաք իրար գլուխ գաք, որ կանխեք այս պատերազմը, կամ երբ որ գալու է այս եթիմի շունը չլինի իշխանության, իմ սաղ լայվերը դրա մասին է եղել, ու էլի դրա մասին է, երկարացնում եք այս անասունի աթոռի մնալը, որ ինչ, իր հենարանը գրզոն է, գրզոյի բիզնեսներին ինչ չեք ասում, երեխեք, ոչ մեկը դրա խանութներից առևտուր մի արեք, ոչ մի գործից, իր դրսի փողերը, որ սաղ վարկերով է դրսի ունեցած չունեցածը, թող վարկախեղտ լինի սատկի անասունը, թուրքերն են անասուն վարկերդ փագելու, որտեղ տակներն է սպարկել։ Եղեր գրզոյին ընդանիքը լման Արցախի մեջ որևէ ներդրում առաջ չգաս տարիների ընթացքի, որտեղ Լևոնի քույտոնն է, Լևոնի ջեբի չիվավան է ինքը, եթիմի շունը։ Ոչ մի երկիր այսքան ազգատյաց էլիտա չունի, այսինքն որ սենց ալիգարխել ունեն ամեն ինչ, արա ալիգարխը պետք է հայրենասեր լինի, դու պետք է արևմտյան Հայաստանն էլ Իրանը լինի, դու պետք է Արցախն էլ Իրանը լինի, այդ է կոչվում։ Դուք եք արա օլիգարխ կամ մեծար, դու ես արա եթիմ, հա? Առավոտի ծիրիկուն այդ աննասունի տաբլետկիքի դոզան ես կառավարում ալկոհոլի համատեղությամբ ու պահում ես աթոռին, որ քո տեր աննասուն Լևոնը իր տված խոստումները գորժգայլերին իրականացնի, եթիմի ցավ, տավարի մեռած, ինչի սրա մասին բեմից չեք խոսում, էդ է իր հենարանը, հենարանը մենակ ժեխն ու ուժայիններն են, ոստիկանները այսօր ամաչում էին կամերաների առաջ խոսային, իրանցից սարքելա տրապկա է սարքել, Վահանները բռնած առավոտի ծիրիկուն կառավարականից այդ եթիմի առանձնատուն, եթիմի առանձնատնից ազգային ժողովից, չգիտեմ, պնը, եսիմ ինչ, այսինքն անասունություններով ազբաղված ու գրզոյին կայֆ է տալի։ Գրզոյի տակից մի հատ հանեք քաշեք այդ պոլերը, որի վրով ինքը քայլում է այդ եթիմի կծածը, այդ 90-ականների մնացորդը։ Բայց Ջահանգիրյանի տակից քաշեք եթիմի մնացուկ անասունը։ Սաղ ասում եք Նիկոլը Նասայանա Դավթյանենա ուղատույը, բա դուք ինչ եք։ Բա գրզոն ինչ է, ինքը մենակ այդ սաղարել։ Բա Ծառուկյանն, где вы, мистер Ծառուկյան։ Ինչի բեմի վրա չէիք այսօր։
Էտո ո՞տ են սիրում գնում սենց ով է գնում սենց բանակցում ամես Աքսյանի հետ հետո դուրս է գալի ուրիշ բան է ասում մեզ պատմում ինչքանով է թանկացել ձուն ալյուրը կարագը միսը վարկերը այդ հեքիաթները ում եք պատմում թուրքը սահմանին կանգնած ռուսը ձեզ բզում է որ ալի մեկ դավայցը մաքրեք այդ եթի մնտուց կարող է դուք եք կոկոլի հենարարներից մեկը երեխեք ալի մեկ խորանանք էլի ինչով եք զբաղված մեզ էլ հաթաթ եք տալի Ամենաճիշտ ձևը Ղրղըզստանի մեթոդով է, որ նույն ձևով է եղել։ Սա ազգահելուն կանգնում է փողոցները, փակում է, եթիմին ասում եք մենք տուն չեն գնում, ինչեւ հրաժարականը չտաս, եթիմի ծնունդ։ Всё։ Գնում է դատախազին մանավանդ որ ձեզնից ոմանց ինքը տենց մոտ ընկերա գալիս, գնում է վերցնում է ձեռից բռնում է, ասում արի գնում են, կարդում ես իր մեղադրականը ինչը, հկծիով բանով տպարից ավերով բաներով, հա, հկծնել է, չէ, գրզոյի տակ, գրզոյա ջիհանգիրյանական, այդ ովքեր են որ ասում նախկինների վերադարձ չի լինելու, ժողովուրդ ջան, նախկինի վերադարձ չի լինելու, նախկիններ են սաղ նախկինների քութոներ են, նախկինները ինչքան չիվավա ունեն, թափած են Իրանք են սաղ օպերացիան կատարում, Վլադիմիրը, Վալոդիկը, Վալոդիուկը, Կարապետյան, իրան թուրքերի ու հայերի միջև մեսիջ տանող բերող շուստրի կնգանից առևտրական, հա? Վալոդիկնա, Գրզոննա, Վիվարոյ Վիգեննա, գրեք են մնացած, չէ բուրնաշ ես իմիջ գրողուսև ջանդեմ կա, արա դուք եք ալիգարխատ, եթիմի հայվաններ, դուք եք ալիգարխատ, արա թկեմ ես ձրերեսին Իսրայելը այտենց մեծահարուս չունի, որը իր երկրի հողերի հաշվին փող սարքի հասկանում եք։ Ջոգիք ինչ եմ ասում։ Իսրայելի հարուստը հարգված է այնքանով ու թքած ունեն մարդիկ օրինական է ապօրինի է իր հարստությունը, որքանով ինքը վերաբնակեցված տարածքներում ներդրում է անում, պլիաժներ է զարգացնում, են եթիմ արոն մեկ բշտեկ ընդ Արցախ Ստեփանակերտեղ թող արտնատա։ Այդքանով է հարգում ազգը, մենք ազգ ենք, մենք էտ ենք ձեզնից պահանջում, եթիմի կծածներ։ Սաս գրեք այդ սաղ ընկերությունների անունները գրեք, դրանցից առևտուր մի արեք, են բաբուշկեքից բաներից գնացեք առևտուր անեք, թքեմ ես դրանց երեսին։ Իրանք էլ հենց սնանկացրել են այս երկրը իրանց արկածախնդրությամբ։ Ընդեղ է հեղափոխականները, լֆիկներ հեղափոխական 2018-ին, Գեղամջան, որ ձեր հոյդան կողքը կանգնած Սերժեր մերժում։ Չասենք Բահակը ջան, մի մասդ մի բան ասում, հետո ձեր շեֆ ուրիշ բան անում է։ Ուս քրիստոնեության ձեր ասածը չի էական, մենք պետք է նայենք ոչ թե ձեր խոսքերին, այլ ձեր գործերի պտուղներին։ Նայում ենք պտուղներին, ինչ որ տարօրինակ հոտած հոտ է գալի, կծումս մեջը ворթ է, բանա տենց էլի չի դզում։ Կարինե ջան, արժանապատիվ հայերը Բաղրամյանում չեն եկել, որ ընդդիմություն լինեն, սա ազգային զարթոնք է։ Ընդդիմադիր ուժերը միավորվել են, որովհետև ասում են, սա ազգային զարթոնք է։ Ազգը արթնանում, գնում կանգնում է, ասում է, ես ուզում եմ կոնկրետ գործողություն, ընդդիմադիր ուժը ասում է, հոպ, ազգը ընկավ թակարդս, ազգը սաղ ոտի է կանգնել, բան, դավայց է մի հատ սկսենք հիմա բանակցել Կոկոլի հետ, Արմենը Կոկոլի հետ է բանակցում, հետո սրան գնում են Արմենի հետ են բանակցում, Կոկոլը մնում է իշխանության, ազգը մնում է Բաղրամյանում կանգնած, դրա մասին է խոսքը։ Ընդդիմություն չկան, բան են վերաբերում է իրանց քաղաքական օրակարգերին։ Իրանք պետք է հիմա քաղաքական օրակարգ չունենան։ Իրանք պետք է մենակ ազգին լսեն ու ազգի ասածը անեն։ Ուրիշ ոչ մի բան իրանք չպետք է անեն։ Ուրեն են կանգնած եմ ժողովրդից կողքին բաներ են բերում Էսյանեյան։ Գդե վարա։ Ուր եք։ Անեցե հաթաթային այսօր տալիս, կոնկրետ ջղայնացել եմ։ Իրանք գնացել են Արմենից խոստում են իբր ստացել։ Գենշտաբի պետը հելել այդ ամեն ինչը արել է, հետո Արմենը իրանց պատվադիտ է արել։ Ու իրանք երեք փոխարենը դուրս գան, փողոց փակեն, գոռան, իպես ինչ ես խոսում, այն մուդակ են, ես ինչի մասին է խոսքը, Էսյան, ազգը գոռա, ազգը, այդ նախագահը ձեր անձնական նախագահն է, ձեր 17-ի նախագահն է, այդ ինչ պետք է իր այդ խոսեք, որ մենք չպետք է լսենք, աննախադեպ թափանցիկներ, 2018-ի արկածախնդրությանը, յանամ թե ձեզ ոչ մի բան չէին ասում, դալաժի չէին անում, sorry Ֆրեդի ջան, բա ուրը դալաշից արեք, այդ ինչ է ասել, Սպասելու ենք եւս մի 8 օր, մինչև նա որոշի, ինչ որ չգիտեմ ինչ անի, այդ 8 օրից եթիմի հայվանները ինչ որ օրենքներ կացկացնեն, ինչ որ ապուշություններ կանեն, վրա չո вообще արա։ Գնում եք շրջաններ, որ ինչ։ Լավը վաղը Քոչարյանն է խոսալու, բա ինչ ենք մենք անելու արա։ Քոչարյանից եք վախում։ Հանգարց Քոչարյանը գա, սաղդ պուպուի պես մարդը ձեր ծակն եք մտնելու։ Ղարաբաղյան կլան գորալով 2018-ին բերինք այս եթիմությունը գլխներից սարքեցիք։ Հիմա եւ որ բեմ եք բարձանում, դա նրա համար չի որ դուք մեզ հաթաթատակ։
Այդ նրա համար որ թքած լպստեք ու այդ լինի ինչքան հնարավոր է պուբլիչնի։ Դուք եք էս սաղ արել։ Ես չեմ արել։ Դրա համար ինպես մարդկանց վրա դուք հաթաթը չպետք է տաք։ Այս մեր չքնած գիշերները, այս մեր մտահոգությունները, այսքան մարդ կորցնելը, հերիք եղավ, բոլ եղավ։ Հաթաթատալը սրանց իրանց խոսած ձևերը իրանց եսի մինչերը ինչի տեղ եք ձեզ դրեն մեկ այն մի հրապարակում հաթաթատալի դուք ելնում ստեղ եք հաթաթատալի ով որ ձեզ կասի որ այլ վճռական քայլերի գնանք նա այսպիսին է նա այնպիսին է ինչպիսին է այ точно այ այս ձևով այ այս տեսակ թամբալությամբ Արցախի մաման լացացրին սա թուրքական պոլիտիկա է գործին դանդաղ էփելու ինչի վարպետը այդ Արմեն Սարգսյանն է որի կամակատարը դուք եք Սիրուն բարձերը դրես ձեր գլխին 2 տարի, Արցախի մաման այն բանից եղավ։ Դուք Արցախից լավն եք, արա։ Դաս չեք կարում սովորեք։ Այս դասից չեք կարում սովորեք։ Էտո որ վախենում է, որ մենք հիմա գտնվում ենք, չգիտեմ ինչ ծուղակում, որի ծուղակի մասին ես եմ պրինցիպի լիքը պատմել, իր բոլոր մանրամասներով, դաժե ծուղակում դրած բաների բրենդն եմ բացատրել ինչպիսին է։ Լավ դիտարկեք Ղրղզստանում իրանց փայն Նիկոլի, ձերբակալման, ամբողջ process-ը։ Ատեղից սովորեք։ Երբ որ դուք դա չեք անում, նշանակում է ձեր միտքը ուրիշ բան է։ Նշանակում է դուք ուրիշ բանի հետևից եք, ձեր բռնած ձուկը ուրիշ ձուկ է։ Մենք հավաքվել ենք մի ձկան համար, խոսքի մենք դելֆին ենք ուզում, դուք ընկել եք, չգիտեմ, շպրոտների հետևից, բան, էլի, այտենց ինչ որ վիճակ է։ Ու հետո էլ մուննաթ է գալու, որ ժողովուրդը չեկա, ժողովուրդը եկել է։ Բայց ժողովուրդը գա ձեզնից գործողություն չպահանջի, ինչ եք սպասում։ Սաղ քաղաքը միլիոն հոգի կարա թափի, հենց հիմա։ Որ իմանա, որ ձեր մեջ վճռական քայլ անող կա։ Վճռական քայլը ո՞րն է։ Բանակն էլ հետը չէ, ոչ մի ոստիկանություն մեր վրա չի կարա, չէ՞ կրակ, այդ նշանակումը։ Գնում եք դատախազությունը, փակում եք, ՀԿՑ-ն փակում եք, մինչև Օրձենն Արեստան, հետո տենց ձեր մեջի այդ նախկին ԱԱՑ պետեր բան լսում եմ էլի, ինձ լուրջ ծանր հարցազրույցներ են տալիս, գրովի, ասովի, Բանեսյանեյան, մտնում է սիրուն, կարդում են իր հանցանքները, բռնում տանում են։ Ինչ-որ Նորքի, Առաջինացյանի, Դատարանի, չգիտեմ ինչում, ընդունել են մեր հայցը վարույթ, որ հետո ինչ, քանի օր է սաղ տևելու։ Քանի օր է տևելու։ Դեպքեր կա, որ պետք է կեսարյան հատում անեք, չէ՞։ Որտեվ այս բնական process-ը թողեք, սաղ պետությունը կարող է վիժվի, չէ՞, ու պրծնի պետությունը, չեք հասկանում։ Հուլիսից առաջ ասում եք, որ մեզնից լավ եք հասկանում։ Հետո եղավ Տավուշյան դեպքերը։ Սեպտեմբերից առաջ էլի եք ասում, որ մեզից լավ եք հասկանում։ Նեղացել եք, ռեֆորմիստները ձեր կարմիր քարտի իդեան վերցրել են, փողոցներ ընկած ասում են կոկոլին հենց հիմա հանեք։ Հետո եկավ պատերազմը։ Չէիք միանում այն ժամանակ։ Նոյեմբերի 9-ից հետո ոչ մի բան չարեցիք։ Հիմա էլ չեք անում։ Կրկնում եմ, այն որ գենշտաբը կատարեց այս քայլը, այդ որովհետև իրանց բշտել է Ռուսաստանի գենշտաբը Իսկանդերի գործով։ Ոչ թե որովհետև դուք եք աշխատել իրանց վրա։ Դուք ձեր վրա մի վերցրեք բաներ, որոնք մենք ընդեղ եղել ենք, տեսել ենք, ով ինչ, երբ ինչպիսի հերթականությամբ է արել։ Ու մի օգտագործեք ամեն ինչ, քաշեք ձեր վրա քաղաքական ինչ-որ տես դիվիդենդ հաշվեք ձեր վրա։ Հիմա քաղաքական դիվիդենդների ժամանակ չի։ Մենք հիմա ազգային ենթագիտակցականը ու գիտակցականը միացած արթուն, մենք հստակ հասկանում ենք, մենք ինչ ենք ցանկանում։ Այդ ցանկությունը դուք կարաք իրականացնեք, հա, թե չէ։ Կարաք թե չէ։ Եթե չեք կարա, ինչ եք ծղրիդի պես ցածկում այդ բեմի վրա, ինչ եք մեզնից ուզում։ Ամեն օր գանք լծվենք, ես այդ տեխնոլոգիաները սաղ բացատրել եմ, կոնկրետ սաղ տեխնոլոգիաները ես բացատրել եմ, այդտեղ ես էլ մի քիչ ես ասեմ, մի քիչ էլ ես ասեմ, որտեղ ձեր եսերից, որ այսենց полностью, այսպես լծվել ենք, դальше некуда, Բաղրամյանում կանգնած նրանք օրենքները անցկացնում են, նրանք ամեն ինչը անում են, շարունակում են, հետո
Եթե հանկարծ նա ինչ որ բան սադրեց, այդ ժամանակ մենք պատրաստ լինենք այցակնային այս կոմենկում, բայց հիմա մեզ Արմեն Սարգսյանը խոստացել, Արմեն Սարգսյանը, որ այս բոլոր մահերի պատասխանատուն է, ու մամուլից է իմացել, որ սենց հայտարարություն է ստորագրվում։ Հա, պուբ զիմլի, միլիարդատեր, Լոնդոնները ու չգիտեմ ինչերը թարս ու շիտակ հելած իջած ու եսի ինչ, մամուլից է իմանում, որ սենց հայտարարություն կա։ Դուք ոչ խորամանկ աղվես տեսած կաք, լուրջ եք ասում։ Նավթատարները գրկած քնում, նավթատարները գրկած արտնանում է։ Դուք հասկացում եք, որ ինքը կարա ինչ-որ տրուկ չգտնի։ Թե դուք ունեք ընդհանուր գծեր, ինչ-որ տենց արևմուտքի տակ եք ուզում գնալուց դուք հայտնվեք ընդեղ, ոչ թե կոկոլենք ու մյուսները, ինչ եք ուզում դուք մեզնից։ Դուք արդյոք 100% անկեղծ ու ազնիվ եք մեր հետ։ Ու այդ ձեր խոսելա ոչի մեջ այդ հաթաթան ու մուննաթը մարդկանց վրա, որ սենց օրերով, ամիսներով քնած չեն ու ոչ մի հանգիստ չեն կարողանում գտնենք աշխարհի որևէ անկյունում, այդ ձեր ստեղծագործությունն էլ է։ Այդ այն որ Նիկոլը վատն է, դրա այդ չի նշանակում որ դուք լավն եք։ Այն որ նա իշխանությունն է, դուք ընդդիմություն է, այդ չի նշանակում, ընդդիմություն եք, դա չի նշանակում, որ ինքը ավելի շատ պատասխանատվություն ունի, քան դուք։ Մատը ցցելով իր վրա, դուք չեք կարող շեղել ձեր գործողություններից։ Վատ եք դուք, այդ ինչ մուննաթի ձև է խոսալու, դուք դաժե մարդկանց չեք հարցնում։ Չեք հարցնում իրանք ինչ են ուզում։ Դուք вообще իրաց չեք հարցնում ինչ են իրանք ուզում։ Կամ մինիստրից 5 պակասեք, կամ մինիստրած կեսեք։ Ոմանք էլ արդեն վարչապետանց կես են ձեր մեջ։ Չեն ուզում մարդիկ լսեն, ու ձեր քաղաքական շահարկումները այդ գիտակից մասան կոնկրետ զգում ու տեսնում է։ Ու իրենք կտեղ են, որովհետև այս նեղ մաջալին ուրիշ ընտրություն չկա, դուք օգտվեք այդ առիթից, որ աճեք, դուրս գաք ձեր ապոշ կոմֆորտ զոնաներից, ձեր այդ միջանցքներում իրար հետ ինչ-որ կուլարներում պայմանավորվածություններից, ձեր ծառուկյան մարուկյան խաղացնելուց, ճիշտ չի սա, դա։ Դա ճիշտ չի, դուք մարդկանց կողքը չեք։ Մարդկանց կողքը նշանակում է դուք լսում եք, դուք իրանց պուլսը զգում եք։ Ու այնտեղ գիտակից հայերն են հավաքված։ Ու ձեր վրա այդ կրիզիտը մի վերցրեք։ Դուք կրիզիտ չունեք։ Այն ինչ որ կատարվել է սեպտեմբերից հետո, դուք вообще կրիզիտ չունեք։ Դուք սուսուպուս ամբողջ հոկտեմբեր ամիսը ունենալով տվյալներ ձեններդ կտրել եք, ես վստահ եմ, որ մեկը ձեզ սենց բան ասի, դուք կհանեք 100 միլիոն հատ պատճառ կշարեք, կարթարանաք, թե ինչու դուք չկարողացաք 44 օր ոչ մի բան խոսել, դաշը դաբիցա լինեք այդ եթի մարծրունին պաշտոնանք անելուն կամ այդ բունկեր շլուխենի մաման այն բանից անելուն։ Դուք էլ գենշտաբն էլ, մյուսն էլ։ Ու եթե դուք այդ 44 օրը ոչ մի բան չեք կարացել անեք, դուք ունեք ինչ որ հիմք կանգնեք այսօր այդ բեմից, որը ազգն է պահում, ու մեր գլխին հաթաթատակ։ Դուք հաթաթատալու տեղ ունեք, կոկոլից ավելի հաթաթատալու տեղ ունեք, կամ կոկոլը հեշտ է, կոկոլի վրա եք անդադ հաթաթատալի։ Այ եթիմի շուն է։ Աշխարհում սաղ իմացան, որ դուք իշխանության եք բերել եթիմի շան, դուք ԲՀԿ-ով, հույդայով, այն մնացածներով, որ ընդ կանգնած են։ Որտեվ դուք ոչ թե պետություն կառուցելով եք զբաղված, դուք Սերժ եք մերժում։ Ու դուք թքած ունեք Արցախյան գործընթացի վրա ինչ կլինի։ Դուք թքած ունեք նայելու ինչպիսին է ԿՊ-ի ծրագիրը, ովքեր են այնտեղ աշխատում, թե դուք մի քաղաքից չեք, չգիտեիք ովքեր են։ Թե ձեզ թվացել այդ աննասունների ուղեղները կուտեք ու դուք կգաք։ Կամ որ այդ աննասուններին ունի արևմտամետ տեր։ Այդ արևմտյան տերը ուրիշ անասուն չունի գոմում կապած ախորին, բարբաջողին ախորին կապած եթիմ շուն է պատրաստ։ Թե արևմուտքը չգիտի ձեր նման միամիտների գլխին ոնց սարքի։ Այդ տեխնոլոգիաները, որ դուք չգիտեիք, մենք ենք բացատրել։ Չեք հասկանում, ոնց է պետք ճիշտ օգտագործել, որտեղ է դեմոկրատիայի սիրտը բաբախում։ Այնտեղ որտեղ ազգային գիտակցական է, ազգային գիտակցական ասում է տղա ջան, ես եկա մարդ եմ, այսօր ես հետ եմ լսել։ Գլխավոր բժիշկ, որը թողնում է իր գործը, գալիս կանգնում է այդտեղ, որտեղ ինքը ուզում է ազգին ինչ որ վիճակից անի։ Դուք այդ գլխավոր բժիշկին ինչ եք ասում։ Լեկցիա եք կարդում։ Ձեր կուսակցության անունից լեկցիա եք կարդում, պատմում եք ձուն ինչքանով է թանկացել։ Գլխավոր բժիշկը թողել է իր գործը, եկել ընդեղա կանգնել։ Որ դուք իրան պատմեք ձուն ինչքանով է թանկացել, really։
Կամ եթե ինպես մարդիկ այսպես խոսում են, դուք մի անգամից պետք է նեղանաք, մեջքիներ շուրտակ ու ֆրակ մեր վրա գոռալով խոսաք։ Եթե այդ միանալը, այդ ամեն ինչը, այդ հորդորելը, կոնկրետ ես իմ բաժնի համար ես պատասխանատու եմ։ Այդքան որ ես եմ ձեզ խնդրել աղաչել, պաղատել, ոչ մեկ չի եղել։ Այն ժամանակ որ սաղ, այդ սաղին ժեխանոց էին սարքել ազգը ու սաղ ձեզնից երես էին թեքել։ Դուք ունկնդրելու, լսելու ընդունակություն չունեք, ու դուք չգիտեք ինչ բան է inclusiveness։ Դուք ընդգրկել չեք կարողանում, դուք որակական անձանց չեք կարողանում ընդգրկել ձեր շարքերը, որովհետև ձեր մեջ արթնանում է վատառողջ մրցակցությունը, վատառողջ հիվանդագին։ Ձեզ թվում է, որ դուք այդ թակարդի մեջ դրած բաներին ավելի մոտ եք, ու հանկարծ ինչ-որ մեկին եթե լսեք publicly, հա, ինչ-որ reference անեք այս կոմենկում, հանկարծ ձեր քաղաքական դիվիդենդը կնվազի։ Այդ բժիշկներ, իրավաբաններ, մյուսներ, կարևոր մարդիկ, այսօր ես ոստիկաններ տեսա, բավականին բարձր չինի, մի հատ ձյաձյա տեսա, որը ամաչում էր, որ ինքը այնտեղ է կոկոլ պաշտպանելով։ Դուք իրան էլ չեք կարողանում ընդգրկել։ Դուք լիքը հայրենական հենց հիմա Արմինե Սահակյանը միացավ, որ հրաշալի գործ է կատարում, այսպես ամեն իրանցից ամեն մեկը 100 հոգու չափ աշխատանք է անում։ Իրանցից ամեն մեկը մեր Facebook-ներում են, մեր ընկերներն են, մեր ընկերուհիներն են, մեկը մեկից ընտիր։ Դուք չգիտեք այս մարդկանց ոնց հավաքեք ու լսեք։ Ձեր սիրտը ժեխ է ուզում, որպեսի ձեզնից փրկիչ սարքեն։ Դուք չգիտեք ոնց աշխատեք, ոնց գործեք, եթե ձեզ չեն ընկալում որպես ազգի փրկիչ։ Փրկիչ պետք չի։ Երբ որ խելամիտ մարդիկ հավաքվում են, ծառայացներ, կռվածներ, Գեգամ ջան, երբ որ կռված մարդիկ ասում են գնան գործողությունների, այդ չի նշանակում իրանք աբորիգեններ են, Մադագասկարից յուբկա հակած նոր իջել են նետ աղեղը ձեռքերին, ու ասում են գնանք այս ինչ անենք։ Դուք ինչի եք միշտ հղումանում այդ կիսագրագետ ինչ-որ կոնտինգենտի, երբ որ այնտեղ կա կոնկրետ գրագետ կոնտինգենտ, որը ասում է, որ պետք է կոնկրետ շատ խելամիտ քայլերով գնալ այս ամեն ինչին դաբիցա լինել, որտեղ ձեր խնդրեմը այն է, որ այդ մարդիկ եթե այդ ամեն ինչին եղան, դուք էլ մինչև վերջ իրան մեջ չեք կիսվել, չեք բաժանվել, ով որտեղ ոնց է նստելու, ինչ կարգավիճակում։ Ու մենք այդ սաղ տեսնում ու զգում ենք։ Որովհետև ձեր վարած ձևը, ձեր խոսած ձևը չի բավարարում, ինչ-որ բան պակաս է։ Ձեր Արմեն Սարգսյանի մոտ խնամախոս գալը, Իրանից այտենց հեզ ու խոնար ու համեստ ու պարկեշտ հարսնացուի կերպար ստեղծելը, երբ որ ինքը բոլոր կարգավիճակներով ինքը մարդասպան է։ Այն գենշտաբը, ու այն ՊՆՊՆ-ն, ու այն նախագահը, որը այդ գյորմամիշի կնգան, մի հատ չի հետույքին տալով, սխկցնելով, այդ ոչ թե Արցախից, այլ ամբողջ Գորիսից հանել բերել միտեղ գցել բունկերում ՊՆ-ի։ Ու ասել աղջիկ ջան, մի հատ այսինքն ստեղ վեր կընկնես, ոչ միտեղ չես խառնվի, կողքից սենյակն էլ դանչիկ մանչիկ, որ այդքան տղու գլուխ չգնա։ Դուք այսօր ձեզնից ոչ մեկ, во-первых, հաթաթը տալու իրավունք չունեք, հետո իրար հետույք պաշտպանելուց մի օգտվեք ազգային զարթոնքի տված բարիքներից։ Որտե ոնց եկել այդ բարիքը, նենց էլ գնալու ենք, գիտակից բարիք է, ինքը ամեն բեխերի ձեր չի ընկնում, էլի։ Այ քեզ բան ունեք անելու, ոչ թե ասելու, այդ ասելու բաները մենք էինք ձեզ ասում, տարուց ավել ասում էինք։ Ուրիշի բերաններից առած խոսքեր առել հելելեք բեմ ինքնահաստատվում եք, բա գիտեք չանեք 2018-ին։ Մի հատ համեստացեք հլը։ Անենց էլ հերնում խոսում եք, սա բրիտանա-թուրքական, եսիմինչական, այս կոմենկոմ, բայ չգիտեք 2018-ին որ կա բրիտանա-թուրքական։ Ձեզ չէին զեկուցել, ձեզ էլ չեն զեկուցում։ Մենակ իշխանության գտնվողներին է զեկուցում, ընդդիմությունն է չէ պետք է տեն զեկուցողներ ունենա, բայց չգիտեք։ Ոնց կարա ալամ Իրան, Սիրիա, Իրաք, Իսրայել, սա խառնված լինի իրար, ու ասենք որոշ կուսակցականներ, որոշ կուսակցության ԱՄՆ-ից։ Ասեն եկեք թող Նիկոլը գա իշխանության Հայաստանում։ Զեկուցողներ չունեք, դուք թե սա ինչ կարա լինի Հայաստանի համար։ Հաթաթը տալուց առաջ հասկացեք, որ դուք այս ամեն ինչի մասնակից եք։ Մեր ազգը մի նավի մեջ է նստած։ Ու մի ռեյս այդ նավի տակով որ թորել է ու ջուրը սկսել է լցվել, դուք մի սկսեք մեզ հրամայել, որ մենք պետք է այդ ջուրը թափենք մեջից։ Դուք էլ մեզ պետք է ասեք վեդրոն ոնց բռնենք ու ոնց անենք, երբ որ դուք շարունակում եք կողքից մի հատ ծակ սարքեք այդ նավի վրա։ Ես գիտեմ, որ լսում սովորում եմ, ես ոչի բանը չեմ ասում, ջանդամ գրող։ Իրանք նա էկրան չեն կարում դնեն, որ նորմալ դաժե հետս խոսալ չեն կարում նորմալ։
ու ես մենակ չեմ, լիքը սենց հայեր կան, որտեվ իրանց ձեռ չի տալու, այդ շատ պարզ է։ Համատեղություն ոնց որ արան, անիմաստ բան է, այդ օրը որ գործողություն կար պետք է անենք, լավ են անում մարդիկը տենց են գրում։ Գանք միլիոնով լցվենք ախպեր ջան, մտեք վերցրեք, էլի դուք եկեք փրկության կոմիտեի, ազգային փրկության կառավարություն, չէ։ Եկեք նստեք արեք։ Ինչ եք ինձ համոզում, որ Արմեն Սարգսյանը պուպուշ հեզիկ նազիկ աղջիկ է, կույս չի արա։ Ումից եք կույս սարքում։ Բան էլի աչում եմ вообще, զարմանում ես, ասում ես սովալ է Արմեն Սարգսյան, really? Հետ էլ որ սենց Սերժն ա բերել Արմեն Սարգսյան, գրողը ջանդամին, բայց ձեր սրտինն է, չէ? Այդքան որ սաղդ մոտները վազում եք։ Ինչի պետք է հետը հանդիպեիք, դուրսը ժողովրդին կանչեք, կասեք ազգ ջան, ասում եք Բաղրամյանում ա հրապարակը, չէ? Ազգային փրկության շարժումը Բաղրամյանը ձեր նոր շտաբս-կվարտիրան է, չէ? Գալիս է մի 100,000 հոգի, վուվուզելը միացնում է, գոռում է, ասում է կարայի Արմեն, արայի առավոտյան մամուլից իմացա, որ սենց բան է եղել։ Հələ մի հատ կարեկտիրովկա մտցրու, էս ինչ ես ուղարկում սահմանադրական դատարան, էս ինչ հիմնավորմամբ։ Քաղաքակիրթի է ձևը, oh my god։ Մենք զրկում ենք առնվազն 5 իրավաբանների ինքնահաստատվելու հետաքրքիր շանսից։ Մի քանի կուսակցությունների ու կուսակցականների զրկում եք ինքնահաստատվելու հրաշալի շանսից։ Վաու, ձեր կարիերան մեր առաջնահերթությունն է։ Ձեր կարիերայի դարդուցավից էլ մենք չպետք է քնենք ու արթնանանք։ Երեխեք սաղ երևում է ու զզվելի է։ Ասում եմ լսենք իրավաբանների։ Ազգ իրավաբան ենք խաղում։ Թուրքը գալիս է։ Ինչ իրավաբան։ Հանեք այդ անասունին, ուզում եք 10 պաշկա իրավաբան գցեք Բաղրամյանը թող մի իրավաբանական մի հատ ֆորում կազմակերպեն։ Ես դրան դեմ չեմ, вообще-то 100 անգամ ասել եմ։ Սահմանադրական իրավունքի ֆորումներ կազմակերպեք, այդտեղ թող գնան շրջաներ, բայց փոխեք այս եթիմին։ Գրզոին նախ եւ առաջ այն տաբուրետկեն, որի վրա նստած է այդ եթիմը, կոչվում է գրզո։ Գրզոյի մաման են բանից արեք հանեք մեյդանից, որ կարողանաք այդ եթիմի գլուխը չգիտեմ ինչ անեք։ Այս նույն ձևի, այս նույն ձեր բայկեքով Արցախի գլուխը կերան, Բակոյի գլուխը կերան, Արցախի գեներալիտետի գլուխը կերան, եթիմ անասունների բերեցին Արայիկ Հարությունյան նշանակեցին, Ջալալ նշանակեցին, չգիտեմ ինչ նշանակեցին, այս տկած ունեմ։ Ով որ խուճուճի հետ, ով խուճուճի բպրեջը չի բռնել, ընդեից չի անել, իմ համար այս տեից է, օքեյ, вообще ինձ չի հետաքրքրում։ Այդ սաղ տղեկի արունը իր ձեռին է։ Այդ եթիմնոցը, որ տազիկներին ու թուրքերին ինֆորմացիա է բաժանելուց եղել, այդ նշանակում է, որ իրանք իրաց տեղում չեն եղել, որտեվ այդ նույն եզությունները, այդ նույն փափուկ, մափուկ, գնան գանք, խոսենք, գնան գանք, խոսենք, եղավ են ինչ որ եղավ։ Հիմա նույնը ելնելու է Հայաստանին։ Ու դուք եկել եք ինձ հեքիաթ եք պատմում, որ լինում է, չի լինում, մի հատ բարի, համեստ, գույս աղջիկ է լինում, անունը Արմեն Սարգսյան։ Ինքը ունենում է պրինցեսայի կարունը իր գլխի վրա դրած, ու ինքը լինում է շատ համեստ եւ շատ արագ հուզվող եւ շատ զգայուն եւ շատ բարեկիրթ, չայի կխմելուց ճկույտ այսպես օդում պահող մի հատ աղջինակ է լինում։ Հետո գալիս են բու, այսպես բու գոռացող բոբո, ազգի մասին մտածողները կռվի դաշտից, այսպես ջղայնացած այս կոմենկոմ, ասում են այ աղջի, ես ինչ ես արել ու ինքը ինձ ասեցին այ աղջի, իմ հետ կոպիտ խոսացին, իմ հետ խոսալուց ինչ դիմեցին, Your Highness, Your Majesty, can I please have a cup of tea before we can have a very polite argument, please, բանսանցելի, oh my god, Արմեն Սարգսյանը կարող է լացի դեմից մարդը պետք չի որ լացի, կարող է թազուց կորոնա կպնի, էլի գնա Բրիտանիա բուժվելու, չգիտեմ ինչ, դուք աննասուն չկարա, այդ երեխեքի շիրիմները չորացած գնացը հետը նստում եք չայի պիցի անելու, որ ինչ արա, որ ինչ, գազից պատմիս, որ ինքը լավն է, թող ինքը հելնի մեծ խոսա տենեմ լավն է, թե չէ, ինչ չի գալի ինքը իշնում ընդեղ խոսա, ինչի չի գալիս իշնում, Բաղրամյանում խոսա, դարդենը, որ ժեխը հրապարակում հավակված է կարող այսինք սա քաղաքական օրական, թող գնա ժեխի հետ է խոսա,
Balkonի տակ կանգնենք սերենադ երգենք, սաղս դառնանք Ռոմեո, իրանական նշում ենք Ջուլիետա, ու Ջուլիետա, please, իջի բալկոնից, մի հատ մետաքսից անպայման, մետաքսիա սավաններով այսպես բանկ կապենք, այս կգցենք բալկոնից, սենց կասենք իջիր Ջուլիետա, ու Ջուլիետա, կամած իջի Ջուլիետա ջան, հա, այնտեղ են պաժարնիկներին կբերենք բան, տակից մի հատ բան կպահեն, այն մետաքսից էլի դրապո կբռնեն, ինքը տենց կընկնի, կբերենք կդնենք բաղարաման բերին, որ խոսա։ Չէ, սրանք Ռուսաստանին են ուզում աշկիսը, տենց Ռուսաստանի աշկի տակից ուզում են ինչ-որ բան թրցրացրել են, բան էսյան էլի, որ հետո էլ ասեն Ռուսաստանը չօգնեց մեզ, էս ինչ բանը չարեց մեզ, այն ինչ բանը չարեց մեզ, այ քեզ բան։ Ինձ մի արի պատմի, որ Արմեն Սարգսյանը լավն է, վատն է երեխեք, ես իրա մասին արդեն վվդարել եմ, ինձ վաբշե իմեն ինչ չի ինքը վաբշե հետաքրքիր չի։ Ինձ մի եկեք պա ձեր գործը այն չի որ դու գաս ինձ պատմես Արմեն Սարգսյանը լավն էր կամ վատն էր կամ մենք գնացինք նրան հայտնեցինք մեր կոշտ դիրքորոշումը ես հիշում եմ ձեր կոշտ դիրքորոշումները Արցախում ընտրություններից առաջ Oh my god ոնց եմ հիշում ես ձեր կոշտ դիրքորոշումները Մտքովս անես բաներ ասում դրա հետ ասոցացված չեմ ասի բայց սաղ պատկերացրեցիք Ես մեկ էլ չէ, ես չեմ աջակցելու, երբ որ դու գաք ինձ ասեք Արմեն Սարգսյանը լավն է։ Չեմ ընդունում։ Կամ նախագահ չի, նախագահ թող բարեհաճի իջնի ժողովրդի հետ խոսա։ Ինքը մի հատ անենց աստված է դարել, այդ յեթիմ շունը, որ էս սաղ կատարվել է, սաղ սահմանադրական կարգը անձամբ ինքը մի 100 ռեյս իր սաղ իմացած կամասուտրաներով տապալել է, ավիրել է, էս ամեն ինչի հեղինակ է, ինքն էլ է պատճառը, որ էս սաղ եղել է, լայեղ չի անում իջնի, խոսա մեր հետ։ Վաու Չէ, ես չեմ մրսում, երեխեք ջան, փառք Աստծո, առողջ եմ, ամեն ինչն տեղն է, вообще, մի տենց բաներ գրեք, իմ առողջության մասին մտածեք, կարամ ձեզ առողջություն բաժանեմ, բարմուն իմաստով։ Մի արեք տենց բաներ։ Շունիկս է կողքս, մռռում ես քեզ։ Բայց տղեն կցողի որ ես մրսան։ Այդ էին անում այսօր։ Այսօր Արմեն Սարգսյանին աստվածացնելու բաներ, բան տենց էլի, գրական երեկո էր հայտարարված բեմահարթակին էս կոմենկոմ։ Հա, իրանք եկել էին մեզ տենց պատմեն, որ երեխեք Անձամբ ենք տեսել Արմեն Սարգսյանը կույսա, հավատացեք, շատ գեղեցիկ ոսկեգույն երկար վարսեր ունի, երբ որ դնում ես հայ ազգային երաժշտություն շատ հեզիկ նազիկ բարել գիտի, այսենց ինքս շատ լավն է, ասենց պուպուշ է, լուրջ եք ասում արա, այդ դևին բերել ես ինձ վրա բան ես ծախում, աննորմալ եք դուք, Ինչ է ձեզ խոստացել, մի հատ իրա խոստացած կտակ տենանք էտ ինչով եք տենց բան եղել էլի, գայթա կղվել բան, գայթա կղվել ես կասեի, վատ եք դուք, այ քեզ բան, երեխեք մենք պետություն ենք ուզում, մեր բերանից թրծրած բարերը մի օգտագործեք, որ տենց էլի մեր սիրտը մտնեք, մեր սիրտ չեք մտնում, մենք ոնց ասեմ, դուք հավասարապես ոնց որ կոկոնը, ոնց որ ցանկացած քաղաքական կուսակցություն, ամեն օր մեր մոտ քննություն եք հանձնում, էտա դիմոկրատիան, էտա ուրիշ բան չկա, ձեզ ինձ ոչ աթոռ ենք ուզում, ոչ բան չենք ուզում, ապրեք չաղ ու բախտավոր, ունեցիք ինչ ուզում եք ունենաք, вообще թքած, ձեզ նախանձող չկա, ոչ մի բան, ձեր վիճակ вообще նախանձելի չի, որովհետև դուք պետք է հանրային ծառայություն մատուցեք մեզ բոլորիս, ու երբ որ վատ եք ծառայում, մենք ասում ենք, որ վատ եք ծառայում, սխալ եք ծառայում, որովհետև ինձ պետք է, եթե այս երկիրը ունի նախագահ, որը իսկապես ուզում է մեղա գալ, իր ամեն ինչը գայթա կղկղվել Atենց ասեմ, գայթա կղվել չէ, գայթա գրգրվել չէ, կղկղվել, իմն է, այդ բառը, այսօրվա խնամախոսներին էլ, այդ հարսիկին էլ վերաբերվում է։ Ու իրանց գայթա կղկղանքը թող չբերեն, մեզ չվաճառեն, որպես նոր հայտնաբերված են, որ ասում է, այս սուրճից դուք երբևէ, այս թեյից դուք երբևէ չեք փորձել, այս թեյը պատրաստել են ճապոնուհի, կույր մայրապետները, Ֆուջիամա լերան փեշից ամեն առավոտյան ցողաշաղախի արևածագի առաջին շողերի տակ վերանալուց առաջ թեյի ինչ են ասում բույսերից հավաքված տերևներից ով որ խմում է այս թեյը բացվում են նրա աչքերը ասես բա որ աչքերը բացող թեյը ինչ են իրանք այտենց կորկոր մինչև հիմա այդ թեյը հավաքում երեխեք ջան բա որ ինքը այտենց կույս ու գեղեցիկ ու այտենց չգիտեմ ինչա ինչ ենք մենք այն բանի մեջ կարա՞ք բացատրել ասենք ուրիշում անենց այն բանի մեջ որ ասենք ոնց ասեմ մինչև աթենք այդ հոտը գալիս է չեն կարող գնենք որը սարև էլի որ սենց չի բռնում ժողովուրդ ջան
Չեք կարում ծախեք, ես ուզում եմ հասկանամ, դուք ինչ եք ուզում, ինչ եք դուք դարձել sales people, ոնց ասեմ, լավ Եհովայի վկա չեմ ուզում ասեմ, ստեղ կնանիկ կամ բան, որ ասեն կաստրուլյա են ծախում, այնպես լավ բրենդի կաստրուլյաներ բաներ, դե իրանք գիտեն սաղի տունը կաստրուլկա կա ոնց է լինի, իրանք այտենց դրուժնը հավաքվում են падրուշկեքով բան, դաժե դե մեջները տղական, մեկ իրանք падրուշկա են, 3-4 հոգով, գալիս են թակում են ձեր դուրը, ոչ թե խոսում են ասում են եկեք խոսենք Եհովայի մասին, ասում են եկեք խոսենք կաստրուլյաների մասին։ Եթե ձեր տանը կան կաստրուլյաներ օրինակ տեֆալ, այդ լրիվ սխալ կաստրուլյա է։ Ամենաճիշտ կաստրուլյան այ էսա։ Հիմի դուք դարձել եք այսերուն sales person-ը։ Գալիս եք իջնում եք հրապարակ, սկսում եք պատմել, ինչի Արմեն Սարգսյանը լավը, երեխեք ջան, լավը չի, եթիմի շունը։ Կամ գալիս ասում եք, բանակը ձեր պաշտպանության կարիք ունի, լուրջ եք ասում, այդ մենք պետք է բանակին պաշտպանենք, թե բանակը մեզ պետք է պաշտպանի։ Վատ եք արա։ Հիմա դուք բանակին անջատում եք մեզնից, ազգ բանակ ենք, երեխեք ջան, այսինքն Արմեն Սարգսյանը իր թեթև կուսական ձեռքով ազգ բանակը սարքեց ազգ իրավաբան, հիմի բոլորս պետք է բան, սենց երեք ինչքան սահմանադրական իրավունքի մասնագետ կա, լավաշներ ա որ գրվում ա, այն որ օй давайте, այս process-ը fully enjoy անելու համար մի բան է ինձ պակաս, մինչև հիմա lotus position-ի մեջ այսպես նստես, lotus-ի մեջ եմ, էլի այսպես այս վիճակների մեջ բան, հա Ֆրեդի ջան կներես ցավը տանը, այսպես այս վիճակի մեջ ենք, մեկ էլ ինձ ասում չէ, այդ օմը, այդ ազգային օմը թարգում ենք բան, հիմա պետք է նստենք ոտը ոտին գցենք բան սենց, մի հատ էլ չայը բռնենք, պետք է ոտը ոտին գցել անպայման, հա, ու հետո սկսել խոսել սահմանադրականությունից, բան, տենց դրա համար ենք հավաքվել Բաղրամյանում, խոսենք սահմանադրության SSSS հոդվածներից, հետո գենշտաբի վերլուծաբանները մի հատ ավելի երկար լավ աշկը թխեն, որտեղ կպատմեն հոդվածը ինչ, հոդվածը ինչի 4-րդ կետը, հոդվածը ինչի 3-րդ կետը, հետո երբ որ խաչակնքում խաչասերում ես, այս ինչ հոդվածի 4-րդ կետը, ինչ հոդվածի 3-րդ կետը, вообще, այսպես բան պարզվում է։ Oni Гаспарян, ну творил Карен, oh my god, какая щедрость. Երեք տարիներին ավելանում է եւս 8 օր, ես ինչ կայֆ է, մալադյեց, եմ որ հայկական ասացվածք որ կար է, որ ասում այսօրվա գործը վաղվան մի թողնի, սրանք հակա ասացվածք են, եմ որ սենց արխային, էլի սենց, работа не волк, սենց էլի в лес не убежит, հանգիստ արխային, ոտը-ոտին գցում ենք, այսօր որ սահմանադրությամբ ենք զբաղվում, ազգ բանակը ազգ իրավաբանը in, ազգ բանակ out, ազգ իրավաբան in, հիմա սրանով ենք Ձերի հետ էլ արդեն սաղս բանը մագիստրոսի կոչումներ ունենք, ազգ հոգեբանի առումով, որովհետև այս շիզիկ անասունն է, որ խեղճ անտեր անասունը, քանի ամիս ուզում է հրաժարական տա, կնիկը չի թողում, կնիկը կնգա սիրածը չի թողում, կնգան ու կնգա սիրածին ֆինանսիրովից անող գրզո ետիմը չի թողնում, գրզոին ֆինանսիրովից անող թուրքերը չեն թողում, թուրքերին 30 տարի ես ինչ խոստումներ տված Լևոն անասունը չի թողում, ոբշե մեղք է այդ անասունը, դրա վրա մենակ ճիտին պարտքը չէ, մի ճիտի վրա, ես իմ քանի հոգու պարտքը կախած, հասկանում եք, հա, Boeing-ը կորնա, ոբշե հասկանում եք, ինչ եմ բանի մեջ էին, որ Boeing-ով ոչ մեկ չի զբաղվում, հասկանում եք, որ կարող սանկցիաների տակ գցեն, չգիտեմ ինչ անեն, որ սենց, նույն Boeing, նույն Prapal, նույն что ասենք, չմասին է խոսքը բան, էլի սենց ինչ եք անում, դու ոբշե արա, Եկել իջել են հրապարակ, ու սենց կայֆը, են որ իրան գիտեմ, որ սխալ բան են արել, այդ առավոտվա խնամախոսն է, իրան գիտեմ, որ սխալ բան են, որս սարև, էլի, սաղ ժեստերից բաներից երևում է, բայց հայ են չէ, բան չպետք է ցույց տանը տենց, ինքը ոչ թե գալիս է որպեսի բացատրի ինչ էսյան էյան, հա, քննություն չեն հասնում, նս բեմ են բարձանում բան, ու միանգամից վերևից բան, ընդեղ Արտվիկ Մինասյանի դեմքը, այսպես մի հատ սուրովս, ով սենց բան կասի, բան ասում է, վсё, այսօրվանից ազգ իրավաբան, սաղը սահմանադրությամբ, իրավունքներով օրենքներով ու սաղ իրանք հերթով կրկնում են, ով որ կասի գնանք վճռական քայլերի, նա չգիտեմ ինչ է, այն որ ասում ես, այս հոյդան, հա? Այն որ սենց վեր կաց գերեզմանից Անդրանիկ Փաշան մի երկու իրեք հոգու տղզնատնած չրփելի կյանք մի հատ խնդրում եմ, էլի մի հատ սենց հայրական ապտակով սնի տղեկին, որ առանց աստիճան չմեռնեն հորս արեք, որովհետև այս վիճակին ես նրանց չեմ տենում աստիճանի հասնեն, ես նրանք հավատում են այս յետիմին Անդրանիկ Փաշան ջան, մեռնում ես քո կյանքին։ Արա լավ չէ՞ կարա։ Կանգնել եք բեմի վրա, մեզ հեքիաթ եք պատմում իրավաբանությունից, սահմանադրականությունից, դուք կտցրած եք, GPS-ով երկիրը կտրում, այս պահին նախ տալիս են, դուք ինձ սահմանադրություն եք բացատրում, ու Արմեն Սարգսյանը սահմանադրությամբ ճիշտ է, եթե Արմեն Սարգսյանը սահմանադրությունը այն բանից անելով, այս սաղ բերել իրականություն է դարձրել, ու տալին ասում է, ապրս մեռրեմ ջանիդ, մետը պաչում է իր այդ 100 տարեկան բերանով այդ աննասունի ճակատը, նորմալ եք դուք,
Բակի ժողովուրդ գալիս իրոք խոսում եք, սա ամիջի գինի գիտեք, ձվի գինի իշքանաչել գիտեք, հացին իշքանաչել գիտեք, ալունին իշքանաչել գիտեք, էլեկտրականությունը, վարկերը, այդ սա գիտեք։ Ինձ կարաք ասեք, ձեր շեֆը ինչա, ասեք սաղը ստենում եք, որ այդ մոնի գլխին մաս չկա, ինքը ինչ է այդ մոնի ճաղատի վրա ման գալի, ինձ կարաք ասեք, այդ ոնց է ալնում, որ իրանք երկուսով պետք է գնան, ինչ որ արտահերթի բազար անեն, այդ ոնց է ընթանում դա, այդ ոնց եք բացատրում դուք դա։ Այդ նորմալ է դա նորմալ չի, չէ։ Ու մենք պետք է այդ ընդունենք, եթե չենք ընդունում, շարունակաբար չենք ընդունում։ Այսքան ամիս չենք ընդունում, դուք չեք գտնում, որ դուք մեր հետ բացատրվելու խոսալու կարիք ունեք, ավելի քան Արմեն Սարգսյանի մոտ խոսալ, դուք մեր մոտ պետք է խնամախոս գաք։ Որտեվ ես տեսա, որ դուք վստահ չեք, որ այդ եթիմը, որ էլի ձեզ խոսք է տվել, որ ինքը այդ խոսքը պահելու է, դուք ինքներդ վստահ չեք։ Որտեվ իր ցանկացած որոշում պետք է ընդունելի լինի BP-ի համար, տազիկների համար, չգիտեմ ինչերի համար։ Ու այս սմայլիկ դնող գրզոյնոցի fake Այն որ դոշա բուծարաններ եմ ես իրանց անվանում, արդեն ֆեյքա բուծարան չէ, իրանց սաղի նկարներին, չգիտեմ, կամ գրզոնա կոմպլեքսներ ունեցել, կամ չգիտեմ, լփիկնա ունեցել, իրանց սաղ ֆեյքա բուծարանների կնանիքի նկարները, դոշերը Երևանից մինչև Երուսաղեմը, սաղի նկարների մեջ բացում ես դոշա այսենց։ Ու այս դոշերով այսպես կպնում են կլավիատուրային, ուսս տառասխալը սմայլիկ ու ջղայնիկ։ Այս վիճակներն է։ Դուք հասկանում եք, մենք 3 տարի է, ինչի մեջ ենք։ Ու դուք ում մոտ պետք է աչոտ տակ, մեր թե Արմեն Սարգսյանի, որը բեզաչոտիկ եզի հայվան է։ Եկել եք մեզ բացատրեք Նիկոլը Վատնը, ես գիտեմ, որ Նիկոլը Վատնը, դու ինձ ասա քո ինչն է լավը։ Եկար դոշարած սմայլիկ ջան, եկար կյանք։ Գրզոն զանգեց ասես գնամ այդ սմայլիկ դիր, եթիմ։ Մետ քթեկովը անունը գրեք մի քիչ ես անասունի։ Գրզոյի խանութներից պետք չի օգտվել, գրզոյի օբյեկտները պետք է դատարկել, համազգային զարթոնք, ով որ Թուրքի հետ գործ է անում, սպայկայի ապրանքները, լֆիկի ապրանքները, այդ գրզոյին են, չգիտեմ ումն է, ոչ մեկի մոտից, ոչ մի առևտուր, ոչ մի բան, Եթիմի շները թուրքերին են ծախում, դրանց մոտա, այս անասուն հարիվ հայվանի, կնոպկեքը, պուլտ ուպրավլենյան այդ եթիմների մոտա, այ ատեղ խպեք, 17-ով ատեղ խփեք, ես տենամ, բայց ձեր մեջ մարդիկ կա, որ իր հետ այտենց աղբերություն ընկերություն, չէ, մի քիչ էլ ավելորդ բաներ։ Այդ սաղ համակարգին պետք է խփեք, հետո սկսում են բանը ԱԱՑ-ն, հեսա չգիտեմ ինչ ԱԱՑ-ն, այն մի եթիմն էլ է։ Այդ եթիմը բանի գիծն է պահում, Ռուսաստանի հետույքը մտնելու, այն մի եթիմը ՀԿՑ-ի սորը սենց մանրամասն է մտնում, Արմեն Սարգսյանը Լոնդոնից մանրամասն է մտած, ինչ որ մեկը կա իրանցից, որ Հայաստան է մտածում։ Ու Հայաստան մտածողները իրանք ինչ ասեցին, իր գեղամ, իրանք եսասեր, ու չգիտեմ ինչ, ու եսիմ ինչ իրավունք ունեք դուք այտենց անվանեք, ստեղ լիքը խելացի մարդիկ կան, չասեմ ինչ գործերի մարդիկ։ Շատ խելամիտ մարդիկ կոնկրետ առաջարկներ են անում։ Մարդու մտքին տեղը լինի, ամանի մեջ տեղ կլինի։ Ուրեմն մտքներից չկա։ Այսքան ամիս այս խայտարակությունը, որ ձգձգվում է, ուրեմն շունշան գլուխը ուրիշ տեղ է թաղված։ Այսքան բան։ Ու ես մինչև կոնկրետ իմ մասով, ես մինչև չտեսնեմ, որ կա տրամաբանություն ձեր խոսքերում, ձեր գործում, որ դուք գալիս ինձ ասում ես Արմեն Սարգսյանը, եկեք լսենք, հետո չգիտեմ ինչ անենք, ես ձեր հետ խոսալու չունեմ։ Որտեվ ինքը պետք է իջնի ու մեզնից բոլորից ներողություն պետք է խնդրի։ Սամալոտը գտել եմ, փչացել էր, մեղավոր արտադրողն են, դա, конечно։ Տաթուշիկի գլուխն են ուզում ուտեն, չեն կարողանում ուտեն, չգիտեմ ինչ, սենց վիճակներ են, որ տաթևի գրևայ, բան է, էլի, բեխալբար կենթանին, վաբշի, եկե խառնվել է, չգիտեմ ինչի։ Ես հիշում եմ, այդ ընդդիմադիրներից մարդիկ այն տաթևի գրևազյան են պաշտպան, դե փոքր աղջիկ է, սենց բան, ինչ գործ ունի փոքր աղջիկը Խաղավիացիայում մեծ սամայլոտների հետ, բա որ փչացավ մեծ սամայլոտը, փոքր աղջիկը տակը մնաց, ինչ ալնելու։ Հա, կոնկրետ սմայլիկ դնողի դոշերը հակացա կլավիատուրային, կոնկրետ։ Ինքն էլ հրճվում է դրանից, որովհետև ինքն էլ տենց է գայթակղկղվում էլի, գրզոյնոցից է։ Գրզոյ ունեցած չունեցած է այդ վիճակն է, ինչքան փչացած երևույթ կա, սա գրզոյնոց է։ Էս է իրանց վիճակը։ Օй։ Շատ տարօրինակ է, ես խնդրում եմ, դուք ձեր կարծիքները գրեք,
Դուք ինչպես եք ուզում տեսնեք, այս իրավիճակից լուծումը, հա, բոլորը մեղավոր են բացի իրանցից։ Իրանց թվում է մենք 2018-ը մոռացել ենք, ես չեմ մոռացել, ես դեմ կար դեմ, խոսք առ խոսք, այդ սա հիշում եմ, ով է 2018-ին կանգնել ու այդ ամեն ինչերը արել, ու այդ ամեն ինչերը ասել, ու այն ժամանակ 180 աստիճան լրիվ տարբեր մտքեր էին արտահայտում։ Ու նենց չի, որ իրանք չգիտեն Կոկոլնովա կամ Կոկոլի կողքը կանգնածները ովքեր էին։ Իրանք դուրս էին եկել Սերժեն մերժում, մինչև հիմա իմ մոտ տպավորությունն է, որ իրանք հիմա էլ իրանք այս պահվածքով շարունակում են Սերժ մերժել, ինչը նշանակում է նույն աբիժնիկներն են, նույն պոպուլիստներն են, նույն օպորտունիստներն են, ոնց որ Կոկոլիկը։ Գունավոր զառազան երբ որ եղավ, այդ մենակ Կոկոլը չէր բերել։ Իրանք բոլորը դա հնարավոր դարձրեցին։ Ու հիմա իրանք տկածը չեն լզում, որովհետև մենք ոտքի ենք կանգնելու, մենք այդ սա հասկանում ենք ու մենք իրանցից համապատասխան գործողություններ ենք պահանջում, իսկ իրանք չեն ուզում իրանց մեղքի բաժինը ընդունեն ու մեղայել գան ու ամեն ինչ էլ անեն։ ԼԿԲ-ը ոչ թե մանդատ վայր դնել, вообще ինչն է, որն է իմաստը կապիտուլյանտ երկրում, կապիտուլյացիայից հետո, գերիներ ու չգիտեմ ինչերի հարց չլուծելուց հետո գնալ ազգային ժողով նստել ու էշություններ դուրս տալ։ Որն է դրա իմաստը։ Լրատվականներն գրեն Կոնջորյան ուխտը թքեց, չգիտեմ, հարավ-արևելք ուղությամբ, Ռուբեն Ռուբինյան լաման թքեց հյուսիս-արևմտյան ուղությամբ, ընդեղ մի հատ չգիտեմ այս ինչը թքեց այս ինչ ուղությամբ, այն ինչը թքեց այն ինչ ուղությամբ, էշ դուս են տալի, որ ինչ։ Ինչ են իրանք կարողանում գործի մտնել, այդ սա դրանք, հա։ Դա սա դրանք, հա։ Եթե գնաք ու սաղ փակեք ազգային ժողով ոչ մեկ չմտնի։ Չմտնի, իրանցից ոչ մեկ չմտնի, դա սա դրանք, հա։ Ու այդ որ գնացեք ձեր հարևաններին, ձեր ընկերներին, բոլորին բացատրեք, թե սա ինչ է այս կողմ այն կողմ, այդ ես եմ ասել, ես իմ լայվերում միշտ եմ այդ ասել։ Ես բաներ կա ձեր խոսքերում կոնկրետ իմ խոսքերը ճանաչում եմ, ես այդ սա հասկանում, ոնց որ շուրջ չգաք ասեք, օй, ինչ որ մեկը ձեզ ինչ որ գործողությունների է մղում, а вы такие умные хорошие, չեք ուզում այդ ամեն ինչը անեք, ու ծուղակից դուրս գալու ուրիշ ելք չկա, պետք է այսպես շարունակել ու անորոշ քանակի օրերով։ Բադա իսկականից բադա անդիմություն, հա։ Ձեր արչև կապիտուլյանտ է, այդ կապիտուլյանտին զորով դարձնում եք լեգիտիմ ինչ-որ բան։ Կապիտուլյանտի ղեկավարներից մեկը, այդ կապիտուլյացիայի ղեկավարներից մեկը Արմեն Սարգսյանն է։ Դուք ինչ եք լեգիտիմացնում այդ անասունին իմ աչքում։ Այդ անասունի մեղքը չկա, այդ 7000 տղեկի մահվան մեջ։ Թե դուք ձև եք տալի, ասում եք մենք չգնանք, որպեսզի պետականությունը մնա ամուր հիմքերի վրա։ Ուր է այդ պետականությունը, կարաք ինձ ցույց տաք։ Որն է բաբո մեր հայրենիք։ Այդ մեզ եք սպառնում, մենք ենք պետականությունը խախտում։ Թե որ կապիտուլյանտ նախագահը դեռ պաշտոնավարում է, դուք խնդրեմ չունեք դրա հետ։ Դա է լեգիտիմ։ Որ մեր պետության հասցեին Թուրքիան, Ադրբեջանը ինչ ասես անում են, ու մենք ամեն օրը կորցնում ենք, չգիտեմ քանի տարիների հնարավորություն, որը վերականգնելը հետո չգիտեմ ինչ է պահանջելու։ Այդ պետականությունն է կոչվում։ Չէ, պարոնեք, դուք զբաղվում եք օպորտունիզմով ու ամեն անգամ մարդիկ հավաքվում են, այդ զարթոնքը կա այդ համազգային պահանջը, որին դուք չեք ցանկանում տերություն անեք, դուք գալիս եք Եհովայի վկաներից չտարբերվող հեքիաթներով, մարդկանց ուղեղները ուտում եք, ոտքերներդ կախ եք գցում ու արդյունքում ոչ մի բան չի ստացվում։ Ու այս սաղ ես ֆիքսում եմ, որ հետո չֆրակասեք ժողովուրդներ մեղավոր։ Եթե դուք քայլերի ընդունակ չեք, դուք ոչ մեկի վրա շառը մի գցեք։ Ու ոնց բերել եք այս յեթիմին 2018-ին, այտենց մեկը ջուր էր բերում, մեկը տակից հանդիպումներ էր անում, ասում էր դու հել ես արա, այն արա, ես կհելնեմ Սերժ կմերժեմ, հարց չկա, այս կողմ այն կողմ։ Դուք դրսից պարլամենտը փակեք, մենք ներսից այդ շուխեր կհանենք, այս կանենք, այն կանենք։ Դե արեք, հիմա էլ արեք, ինչ չեք անում։ Հələ Սերժ եք մերժում։ Այդ երևում է։ Ես կանգնած եմ Արցախցի նախագահների կողքը, ես կանգնած եմ գեներալիտետի կողքը, բուն Արցախյան ազատամարտի հետ կապ ունեցող ազատագրում բերած գեներալների կողքն եմ կանգնած, մեր գենշտաբի կողքը, ես գտնում եմ գենշտաբը ձեր նման անասուններին լսելու չունի, կներեք արտահայտությանս համար, ով որ թավիշ է բերել երկրին, անձնականի մի գնացեք, ով որ այս թավիշը բերել է այս երկրին, ոչ մի բանակ իրանց չպետք է լսի, ոչ մեկ ձեզ չպետք է լսի, ինձ թվում է դուք պետք է բանակին լսեք։ Ոչ թե ինձ թվում է տենց էլ կա։
Դուք պետք է բանակին լսեք։ Ու դուք ոնց որ Արցախում կերան գեներալիտետի ու ղեկավարների գլուխները, ու դուք սենց սեթևեթում եք, անուննել դրել եք քաղաքակրթություն։ Այդտենց քաղաքակիրթ ձևով էլ Հայաստանի ժողովուրդը կկոտորվի ձեր այս անպատասխանատու պահվածքով։ Ու ես ձեր հետ ընդհանուր ոչ մի բան չունեմ։ Ոչ մի բան։ Ես մենակ բանակի կողքը կկանգնեմ, ու այդ բանակին, որը գլխատեցին, դրա հաջորդ օրը թուրքն աստ նստելու։ Հայաստանում այսինքն։ Այսքանը անպայման, դաժե որ հիմա այս լայվը ես կվերջացնեմ, անպայման գրեք ձեր կարծիքը։ Տեսնում եք տրամաբանություն այս 17-ի քայլերում, որն է ճիշտ, որն է սխալ, ձեր կարծիքով, ձեր սաղի կարծիքները գրեք, որտեղ իրանք սիրում են ֆռան, մատով դնեն այս ինչի վրա, ասեն այս ինչանը մեղավոր է, որից ինչ բանը չեղավ։ Իրանք սաղ դեկտեմբեր հունվար փետրվարը ասում են ժողովուրդներ մեղավոր չեկավ, ժողովուրդներ մեղավոր չեկավ, ժողովուրդը եկել է, իրան գործողություն չունեն, դուք գրեք ինչ եք կարծում այս ամեն ինչի մասին։ Ես էլ ձեր ցավը տանեմ, ես ձեզ շատ եմ սիրում, ամուր մնանք։ Ու իմացեք, իրանք են մեր մոտ քննություն տալիս ու ոչ մեկ չի կարա մեզ հաթաթա ու մեզ ինչ-որ յառլիկներ կպցնի, ոչ մեկ, հատկապես նրանք, ովքեր այս թավիշը հնարավոր դարձրեցին ու ովքեր այնքան ծույլիկ էին իրար չէին կարում միանային, որ եկավ այս Արցախի զուլումը գլխներին ու հիմա այս զուլումը դառնալու է Հայաստանի մասշտաբին։ Ես իրանց հետ ոչ մի բան տալիք առնելիք չունեմ։ Իրանք պետքա դասը սովորեն, նստեն ու մեզ լսեն, այդքան բան։ Պաչիկներ ու բարի գիշեր, Fettuccini, say good night. Fettuccini, say good night. Fettuccini, այսենց հրաշք վիճակի մեջ է, այսենց։ Նապի։ Ինչ նիսիկ, էլա դո։ Այս մեր քաղաքակիրթ բարի գիշեր ասեց, հավատանեմ։ Всё, բարի գիշեր երեխեք ջան, մերսի։